Շաբաթվա նորաձևությունը 3 օրերի ընթացքում կթելադրեն Ֆրանսիայից, Լիբանանից եւ Ռուսաստանից հրավիրված 9 դիզայներները։ 3 տարվա ընդմիջումից հետո Երևանում վերսկսվել է նորաձևության շաբաթը՝ Ոսկե Ժանյակ խորագրով։ Դիզայներները ներկայացնում են միայն 3 օրան զգեստներ, կուտյուրային հավաքածուներ։ Այսինքն սեզոնային հավաքածուներ այս շրջանում այս 3 օրերի ընթացքում մենք չենք տեսնի։ Ռուսաստանցի դիզայներ Սվետլանա Եստիգնեևան այս 3 օրերի ընթացքում կներկայացնի հարսանեկան եւ 3 օրյան զգեստների 3 տարվայի լավագույն հավաքածուները։ Առաջին անգամ է Հայաստանում եւ ոգեշնչված է հայ դիզայներների աշխատանքով։ Խոստացավ, որ հաջորդ հավաքածուն կլինի հայկական ակցենտով։ Իմ կերպարները ռոմանտիկ են, հիմնական շեշտը կանացիությունն է, ծաղիկներն ու գարնանային տրամադրությունը։ Հայ դիզայներների աշխատանքով հիացած է նաև ֆրանսիացի Մեբիլ Հայարին։ 3 օրի ընթացքում ցուցադրվել է Հայարի վերջին հավաքածուն։ Հայաստանի մշակույթը ես անպայման կօգտագործեմ իմ հաջորդ հավաքածուում։ Նորաձևության շաբաթը կանցկացվի տարին 2 անգամ՝ գարնանն ու աշնանը։ Առաջին գարնանային շաբաթվա փակումը կլինի վաղը։ Աղվան Ասոյան, Անդրանիկ Արթենյան, ժամը լրատվական։